Նոյեմբերի 19-ին տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետությունում թմրամիջոցների և հոգեներգործուն նյութերի շրջանառության կանոնակարգման ու ապօրինի շրջանառության կանխարգելման միջգերատեսչական հանձնաժողովի հերթական նիստը, որը նախագահում էր ոստիկանության պետ գեներալ լեյտենանտ Վլադիմիր Գասպարյանը։ 2012 թվականի 9 ամիսների ընթացքում Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինների կողմից թմրամիջոցների, հոգեմետ նյութերի և դրանց պրեկուրսորների ապօրինի շրջանառության դեմ պայքարի վիճակի վերաբերյալ զեկույցով հանդես եկավ ոստիկանության պետի առաջին տեղակալ ոստիկանության գեներալ մայոր Հունան Պողոսյանը։ Անդրադառնալով թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարի ընթացքին և առաջիկա խնդիրներին, Վլադիմիր Գասպարյանը նշեց. Երրորդ հանրապետության ամբողջ պատմության ընթացքում ի սկզբանե հենց դրվեց թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարի գաղափարը և փորձելու ենք կոնկրետ և գրոհային քաղաքականություն վարել այդ ուղղությամբ։ Եթե մենք այսօր սկզբունքայնություն չցուցաբերենք այդ հարցում, մենք տարվա վրա ավելի վատ արդյունքներ ենք ունենալ։ Եթե մեզ չկապավ, կգտնի մեր հարևանը երեխային, կգտնի մեր եղբոր, քրոջ, մյուսին, թոռանը, ոչ մեկս դրանից ապահոված չեն։ Ես ուզում եմ դուք ուղղակի ձեր համար, ամեն մեկս մեր համար աղետալի համար ենք սա։ Սա սահմանը պաշտպանելու նման բան է։ Բարձ բուն իմաստով թմրամոլության դեմ պայքարը, հատկապես մեր պատանիների երիտասարդների շրջանում, սա հենց նույնն է, ինչ տղաները կանգնած սահմանի վրա իրենց կյանքը վտանգելով պաշտպանում են երկիրը, այդ ձև խնդիր է մեր համար։ Քննարկման ընթացքում հանձնաժողովի անդամները ներկայացրին իրենց բնագավառներում նախատեսվող միջոցառումների նպատակներն ու հեռանկարները, անդրադարձան թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարի արդյունավետության բարձրացման, օրենսդրական դաշտի բարեփոխումների, համապատասխան ծառայությունների տեխնիկական հագեցման խնդիրներին։ Կան սարքավորումներ, որոնք անմիջապես ցույց են տալիս նրա թմրամիջոց լինելու հանգամանքը։ Ուրեմն պետք է մտածել, ձեռք բերել մի քանի նման սարքեր տալ մեր փորձագետներին, որպեսզի հայտնաբերածը անմիջապես հնարավոր լինի փորձակնության ենթարկել և մենք պաստորեն կարողանանք մարդկանց ժամանակին ձերբակալման կանխափանման միջոցի հարցը լուծել։ Նիստի ընթացքում քննարկվեցին նաև միջգերատեսչական հանձնաժողովի քարտուղարի նշանակման 2012-13 թվականների աշխատանքային պլանի հաստատման, հանձնաժողովի գործունեությունը ծավալելու, ծրագրեր մշակելու և կատարողականներն ապահովելու նպատակով միջգերատեսչական ժամանակավոր աշխատանքային խմբի ձևավորման և հրատապ այլ հարցեր։ Կարող անհրաժեշտություն լինի մանավանդ առաջի սկզբի համար 10 օրը մեկ աշխատանքային խմբով գոնե հավաքվեն։ Ստեղ լուրջ պետք է մենք աշխատենք, ես խոստանում եմ բոլորիդ, որ վերցնելու եմ անձնական հսկողության տակ ու գոնե շաբաթը մեկ զեկուցելու եմ ընթացքի մասին։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, նոյեմբերի 17-ից 19-ը Հանրապետությունում արձանագրվել է սպանության 2 դեպք, որոնք բացահայտվել են։ Արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 17 դեպքից բացահայտվել է 15-ը, իսկ խարդախության 5 դեպքերն էլ բացահայտվել են։ Բացահայտվել է նաև գողության 3 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 1 և մարմնական վնասվածք հասցնելու 2 դեպք։ Անցած 2 օրերի ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 17 պատահար, 1 մարդ զոհվել է, 21-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Նոյեմբերի 12-ից 18-ը Երևան քաղաքում իրականացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության առաջին սպայական գումարտակի ծառայողների կողմից ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք է բերվել 98 տրանսպորտային միջոց։ Մեքենաներից 18-ի վարորդները վարել են ոչ ստաբ վիճակում, իսկ 80-ը առանց համապատասխան փաստաթղթերի։ Ոստիկանության Արաբկիրի բաժնի կողմից որպես անհայտ կորած որոնվում է Երևան քաղաքի Ադոնցի փողոցի 15 շենքի 11 բնակարանի բնակչուհի 75-ամյա Մարիա Բրիլևան։ Արտաքին տվյալներն են՝ սլավոնական դիմագծով, հասակը մոտ 160 սանտիմետր, նիհարավուն կազմվածքով։ Գրում է օպտիկական ակնոց։ Մարիա Բրիլևայի գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Արաբկիրի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 28 22 20 27 02 02 23 02 02 հեռախոսահամարներով։
Նոյեմբերի 15-ին ոստիկանության Վանաձորի բաժնի ծառայողները հայտնաբերել և բերման են ենթարկել հոկտեմբերի 29-ից հետախուզման մեջ գտնվող Սլավիկ Մխիթարյանին։ Հոկտեմբերի 27-ին ժամը 23-ի սահմաններում Վանաձորի ռեստորանային համալիրներից մեկի կարաոկե բարում Մխիթարյանը վիճաբանություն էր սարքել, բաց այդ անհարգալից վերաբերմունք ցուցաբերել ներկաների նկատմամբ, վնասել համալիրի գույքը, կտրող ծակող առարկայով հարվածներ էր հասցրել ռեստորանային համալիրի մենեջերին և դիմել փախուստի։ Նույն օրը Սլավիկ Մխիթարյանին մեղադրանք էր առաջադրվել քրեական օրենսգրքի 258-րդ հոդվածի 4-րդ մասի և 112-րդ հոդվածի 2-րդ մասի 9-րդ կետի հատկանիշներով։ Նախաքննությունը շարունակվում է։ Հերթապահ մասի տեսախցիկը շարունակում է արձանագրել ճանապարհային երթևեկության կանոնների ակնհայտ խախտումները։ Տեսագրված խախտումներով կկազմվեն համապատասխան արձանագրություններ։